Նրանք հաղթել են եկեղեցու պատմություն առարկայի 2019-2020 ուսումնական տարվա Օլիմպիադայում։ Հիմա եկել են Մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Քրիստոնեական դաստիարակության կենտրոնի տնօրեն և հանրապետական առարկայական հանձնաժողովի նախագահ Տեր Զաքարյան Ծայրագույն Վարդապետ Բաղումյանը հաղթողներին ու մի խումբ ուսուցիչների ուղեկցում է Վեհապար Հայրապետի հետ հանդիպման։ Մայրաքաղաքից են, մարզերից ու Արցախից։ Ողջույնից ու աղոթքից հետո ներկայացան, պատմեցին, թե որտեղ են ապրում։ Ամենայն հայոց կաթողիկոսը իր հայրական օրհնությունը և շնորհավորանքները հղեց ներկաներին։ Նորին սրբությունն ընդգծեց, որ իր համար ուրախալի է տեսնել առարկայի հանդեպ ցուցաբերվող հետաքրքրությունը, որի վկայությունը ամեն տարի Օլիմպիադայում արձանագրվող արդյունքներն են։ Տեր Զաքարյան Ծայրագույն Վարդապետ Բաղումյանը Վեհապար Հայրապետին ներկայացրեց Օլիմպիադայի կազմակերպման ընթացքը և արձանագրված արդյունքները։ Հայր Զաքարյան նշեց, որ 16 տարվա ընթացքում հայոց եկեղեցու պատմությունը դարձել է աշակերտների սիրված առարկաներից։ Ուրախությամբ պիտի արձանագրեմ, որ երեխաների շրջանում մեծ է հետաքրքրությունը և սերը հայոց եկեղեցու պատմություն առարկայի հանդեպ։ Եվ դա մենք նկատում ենք տարեց տարի, քանի որ մասնակիցների քանակն է շատ լինում և նաև հաղթողներն են շատ լինում։ Եվ ուրախությամբ պիտի արձանագրեմ, որ կան որոշակի մարզեր, որ այդ մարզերի երեխաները միշտ հաղթող են դուրս գալիս, որովհետև ունեն լավ ուսուցիչներ։ Եվ նաև Մայրաթոր Սուրբ Էջմիածին ամեն ինչ անում է խրախուսելու համար, որպեսզի այս առարկան իսկապես առավել դիտարժան և հետաքրքիր դասավանդվի։ Ամենայն հայոց հայրապետը անդրադարձավ 16 տարի առաջ իշխանությունների հետ սկիզբ առած համագործակցությանը, հանրակրթական դպրոցում ներդրված հայոց եկեղեցու պատմություն առարկայի առաքելությանը։ Նշեց, թե որքան կարևոր է փոքրուց հաղորդ դառնալ հայոց եկեղեցում ստեղծված ազգային, հոգևոր և մշակութային արժեքներին։ Ամենայն հայոց կաթողիկոսը ընդգծեց, որ առարկայի միջոցով աշակերտներին հնարավորություն է տրվում ծանոթանալ ոչ միայն հայոց եկեղեցու պատմությանը և վարդապետությանը, այլև քրիստոնեական մյուս եկեղեցիներին ու տարբեր կրոններին, իսկ դա օգնում է ճիշտ կառուցել հարաբերությունները բազմակրոն աշխարհի և տարբեր աշխարհահայացքի տեր մարդկանց հետ։ Գարեգին երկրորդը հորդորեց աշակերտներին լավ սովորել, շարունակել կրթել միտքն ու հոգին։ Ամենայն հայոց կաթողիկոսը իր գնահատանքը հայտնեց հայոց եկեղեցու պատմություն առարկայի բոլոր ուսուցիչներին և արձանագրեց, որ 44-օրյա պատերազմը ցույց տվեց հայոց եկեղեցու պատմություն առարկայի և հայագիտական մյուս առարկաների կարևորությունը ազգային դիմագծի կերտման գործում։ Ուսուցիչները մտահոգություն հայտնեցին առարկայի նկատմամբ կրթության նախարարության մոտեցումների վերաբերյալ։ Մտահոգություններին ի պատասխան ամենայն հայոց կաթողիկոսը ներկայացրեց Մայրաթոր Սուրբ Էջմիածնի կեցվածքը, ասաց, որ այդ հարցերին անդրադարձել են Գերագույն Հոգևոր Խորհրդի ժողովում։ Վեհապար Հայրապետը տեղեկացրեց նաև, որ կրթական հարցերով ենթախումբն առաջիկա օրերին վերստին հայոց եկեղեցու դիրքորոշումները կհանձնի կրթության պետական լիազոր մարմնի ուշադրությանը։ Հայրապետի հյուրերի թվում էին Էդուարդ Վասիլյանն ու Նարե Խանդանյանը, նրանք առաջին կարգի դիպլոմակիրներ են։ Բավական շատ սիրում եմ բոլոր առարկաները, բայց հատկապես եկեղեցու պատմությունը, որովհետև մենք քրիստոնյա ազգ ենք, պետք է իմանանք մեր եկեղեցու պատմությունը, մեր բոլոր հայրապետերին ու ինչու հենց մենք առաջին քրիստոնյան եղանք, ինձ համար դա մեծ պարտություն է։ 3 տարի շարունակ մասնակցում եմ առարկայական օլիմպիադաներին, ոչ միայն եկեղեցու պատմության, այլ նաև գրականության ու հայոց լեզու։ Առաջին տարին հենց վերցրեցի երկրորդ կարգ, շատ ոգևորված էի ու 18 միավոր ստացա ու նպատակս ավելի մեծ էր, հաջորդ քայլս արդեն առաջին կարգ։ Երկրորդ տարում արդեն առաջին կարգ վերցրեցի ու դրանից հետո արդեն ընկերներս էին հիմնականում, շատ մեծ ծանոթություններ ձեռք բերեցի տարբեր մարզից, Գյումրուց, Վանաձորից եւ այլն, ու արդեն այս տարի մասնակցեցի ընկերներիս խնդրանքով, որովհետեւ արդեն զբաղված էի ընդունելության քննություններով եւ այլն, ու փորձեցի գիտելիքներս նորից ու ելի առաջին կարգ վերցրեցի։ Հանդիպման ավարտին Օլիմպիադայի հաղթողները նվերներ ստացան Վեհապար Հայրապետից, նրանք լուսանկարվեցին, ուսուցիչների ուղեկցությամբ այցելեցին Մայրաթորի թանգարաններ։ Աննա Թամրազյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։